Հիսուն վեցերո ծաղմոսը պացեք եղպայներ կույրեր։ Կեղեցիկ ծաղմոսը շատ երգար բիդի խոսեմ այս որոս եմ ձեզի։ Ալա։ Շատ երգար բիդի կարոզեմ։ Ով ռանդևունի, մեկ ունի, գնա։ Ով որ ռանդևունի, բաշտամունքին գես ինձը կերտա։ Չ կարևոր չէ։ Ալա, ես երգար բիդի կարոզեմ։ Ալելույա։ Ես ունիմ ռանդևու, գիտեմ։ Չէ, ունիմ, ես ռանդևունիմ, բայց բիդի սպասեն ինձի։ Ես եղբայրս քույրս։ 56-րդ ծաղմոսը նայեցեք ինչ կսի։ Ով Աստված ողորմ է ինձի, վասնզի մարդը գուզե զիս կլել։ Ամեն օր պատերազմ ընելով զիս կնեղե։ Թշնամիներս ամեն օր գուզեն զիս կլել։ Վասնզի շատ մարդիկ անպարտավանությունով ինձի հետ կմարդնչին։ Երբ վախնամ, քեզի պիտի հուսամ։ Աստուծմով պիտի քովեմ իր խոսքը, Աստուծո հուսամ պիտի չվախնամ, մարմինը ինձ ինչ կարնա անել։ Ամեն օր իմ բաներուս վնաս գուտաս, գուտան, իմ վրայովս անոնց բոլոր խորհուրդները չարիկի համար են, գհավաքվին ու գբահվին իմ շավիղներս կդիդեն, վասնզի իմ անցիս գսպասեն, միթե անօրենությունով անոնց փրկություն գլա։ Փարգուտյունով ժողովուրդները վարձը քեով Աստված։ Իմ թափարական բդդիլս համրեցիր, արցունքներս քու դիգիտ մեջ թրիր, միթե անոնք քու քրքիտ մեջ քրված չեն։ Երբ քեզի գանչեմ, ետ պիտի թառնան իմ թշնամիներս, գիտեմ իմ Աստված, գիտեմ թե Աստված ինձի հետ է։ Աստուծմով պիտի քովեմ իր խոսքը, դիրոջմով պիտի քովեմ իր խոսքը, Աստուծո գոհուսամ պիտի չվախնամ, մարդը ինձ ինչ կրնա անել։ Ով Աստված, քեզի հետ ունեցած ուխտս պիտի կատարեմ, քեզի շնորհակալության զոհ պիտի մատուցանեմ, որովհետև իմ անձս մահվն է ազատեցիր, ոտքերս ալ անգում է չես ազատեր, որպեսի Աստծո առջև քալեմ կյանքի լույսին մեջ։ Հալելույա, եղբայրներ քույրեր, այս ծաղմոսը գսեն գրագոտ ծաղմոս։ Ամեն։ Այս ծաղմոսին գսեն հաղթական ծաղմոս։ Ես այսօր ցեզի 7 բանալիներ պիտի ցցնեմ։ 7 բանալիներ հաղթության համար։ Բանալին գիտեք ինչ է։ Ունիս գփանաս, չունիս չես բանար, ունիս չես կորտածեր չփածվիր։ Բարա։ Շատեր գունին չեն կորտածեր, շատեր չունին գուզեն կորտածեր, շատեր ունին գամճնան, եւ այլն։ Բանալին ինչու համար է։ Բանալի որ մեկ ունի, ասել է թուրմը գփանալիք, չէ՞։ Ամեն։ Անոր համար է, եւ բանալին գործածես, որ բանաստուրը։ Եւ ճիշտ այսօր այս 7 բանալիներուն համար մի խոսիմ ցեզի, այդ 7 բանալիներ, որ Աստված կուզե իր աշակերտները, իրեն հավատացողները, իր զավակները հաղթություն ապրին։ Ես կհասկնամ երթալեն երթալ, երթալեն ավելի, որ նույն կարոզին մեջ շատեր պիտի ստանան հրաշքը պիտի ապրին, շատեր պիտի չստանան եւ նույն կարոզեն, ինչպես եկան, նրանք տուն պիտի երթան։ Tun ovguzes lalaysor inch tesak me ovguzes lalas pastamok entaskin shat karevor e yete sirdat chi padrastes pamma bich stanas yete sirdat skispen padrastes sxal mtadzumnerov norem bich stanas padraste inchpes kseyek ich arach sur pokin nergayutuna vrade haleluya anchap kskam ir nergayutuna hima chek klar ervagael anchap kskam ir nergayutun vor bidi lrem ayleves bich karozem shat der aisokin pamma bidan der der mech Հալելույա։ Անոր գսեմ կովենետ չանցնի եղբայրներ քուրեր, խնդրեմ վախերին մեկ կողմ դեցեք, մեի մը գեցեք ասանք դիրոջ արջև։ Ամեն։ Այս ծաղմոսը գսե որ հաղթության նպատակ ունի Աստված քեզի։ Եվ այս ծաղմոսին առաջին գետը որ գսե, վերջին համարն է։ Առաջին բանալին որ քեզի պիտի դամ, վերջին բան համարն է։ Վերջին համարը ինչ գսե, որբեսի գսե Աստուծո հետ քալեմ, գրված է ոստեղ, որբեսի Աստծո հետ կանեմ կենթանիներու հետ, կյանքի լույսին հետ։ Նպատակը գիտեք ինչ է Աստծո, որ թուն իր հետ կալես հիմա։ Շեշտը գտնեմ հիմա։ Նպատակ, գիտեք, նպատակ կա եւ միջոցներ կա, ամեն մեկնից նպատակ կնենք եւ հետո միջոցներ կստեղծենք, որ այդ նպատակին հասնենք, չէ՞։ Չէ՞։ Ցևեր մը գնենք, որոշումներ կառնենք, որ հոնաստենք։ Նստա, Աստծո նպատակը եղբայրներ քուրեր, ադե որ թուն հիմա իր ներկայության զորության լույսին մեջ լաս։ Հիմա։
Աստծուն նպատակա է, որ դու Աստծո հետ զորության հարաբերության մեջ ապրես։ Գսե ինչ որ գբադահի, որբեսի գսե Աստծո հետ լաս։ Ինչ որ գբադահի քեզի։ Մեմ խնդիրներդի ծեր արժե վարեք, ծեր խնդիրները, ծեր մտահոգությունները, ասին չի ինչ ճրա, միսը ինչ ճրա, խնդիր ինչա, մեմ հիշեցեք։ Այդ բոլորը գբադահի քեզի, որբեսի դու ավելի Աստծո լույսին դա լաս այսօր։ Գրնակ երևակայել, գուզեմ որ հասկնաք ադիգա։ Առաջին գեդը հավատքի մասին չեմ խոսիր ձեզի, գուզեմ որ հասկնաք։ Հասկացեք, հայրենք հասկնաք, չէ՞ ինչ որ գսեմ։ Հայրենը հստակ է, չէ՞, հալելույա։ Հա, ոչ թե արևելահայեն խոսիմ, բարսկերեն խոսիմ, ինչ խոսիմ։ Որ իմ հայրենս գուզեմ որ հասկնաք, որ ինչ որ ցեզի գբադահի, նպատակը ադի է որ այսօր հիմա Աստծո հետ հարաբերություն ունենաս, ավելի լույսի զորության մեջ լաս։ Դրոջ դիրոջ նպատակը ադի գայե որ դուն Սուրբ Հոգի գրագով լեցվիս հիմա։ Որպեսի Աստծո հետ կալեմ գսե։ Որպեսի հիմա գսես աման ցերկս գցավի, ինչու ամբողջ ցերկս գցավի, որպեսի Աստծո հետ կալես։ Ինչու աս խնդիրիա որպեսի Աստծո հետ կալես։ Ինչու ատմարտի եկա որպեսի Աստծո հետ կալես։ Աստծո նպատակը գսե, ինչ որ գբադայի քեզի նպատակ կա, եւ նպատակը դի որ դու հիմա Աստծո հետ կալես։ Հասկնակ նույնը։ Հաղթության առաջին ամենակարևոր բանալին այդ հասկանալն է, որ ամեն ինչ որ գբադահի քեզի նպատակը ադե որ ավելի խորանաս Աստծո հետ։ Որ այդ հարցունները չհարցնես, ինչու եղամաս, ինչու գբադահի ինձ ես, ինչու ասպանը եղավ, ինչու ատպանը եղավ, նպատակ կա, նպատակը որ հիմա Աստծո հետ կալես։ Բոլորս նպատակներ ունին։ Կսենք եթե բզդիկներս մեզնան, ամուսնանան, իրենց տեղը նստին, երեխաներ ունենան, օխ, հասանք, ես իմ նպատակիս հասա։ Նոխներ այդպես կսեն։ Երդասատները կսեն, թասերս վերջանա, տրամշահելու սկսիմ, դուն ունենամ, օտո ունենամ, ամուսնանամ, երեխաներ ունենամ, օխ, հասա։ Ուր ամեն մեկը փամը կսեն, նպատակ կտանե իրեն։ Եվ կսե, եւ կգարձենք, որ մեր նպատակները հասնելուն մի քանի դարի վերջ պիտի ըլլա հոն մեր վերջին գետը։ Մենք կարծում ենք, այս բաները ըլլա հասանք նպատակնիս, չէ՞։ Մուրազիտ հասար գսեն, չէ՞ հայերս, մուրազիտ հասար վերջապես։ Հիմա ես ձեզ ասեմ կարևոր բան միցեմ, լավ լսեցեք, ասիկա քախնի է ամենին կարևոր բանալին է, դերը գուզե որ քու մուրազը ներկան ըլլա, հիմա ըլլա, հիմա, չեք հասկնար ինձի։ Դերը գուզե որ քու մուրազիտ նպատակ հիմա ալլա։ Հիմա գսե ես տիրոջ հետ կկալեմ, որ իմ կյանքս այս բոլոր բաները գլա, որպես այդ նպատակին հասնիմ, հիմա տիրոջ հետ կկալեմ, կյանքի զորության մեջ։ Մի է ձեր վաղը, մյուս օրը, նայեցեք ձեր մտահոգություններուն 99%-ը վաղվա մասին է, կամ քիչ հետո վա մասին է, կամ 10 տարվա մասին է, չէ՞։ Հիմակվա մասին չես մտահոգվիր, ինչ ունես դեր, այսանք իշտես։ Ազուն նպատակը մենք հիման իր զորության մեջ մտնենք, քանի որ գարենանք ներողություն, աբական թիմակրավենք։ Եթե հիմա դիրոջ այդ նպատակին մեջ չես, իր ասելը որ իր գամքին մեջ չես, ի՞նչ կուզ ասված ես մեհ հիմա, ի՞նչ ասու գամքը, գսենք դեր կու գամքը դլա, ի՞նչ էր գամքը, երբ, հիմա, քանի որ ասենք դիրոջ հետ կալենք ամեն րոպե, միշտ աբակայի մասին է, վաղը կկալենք, միշտ օրը կկալենք, քիչ հետո կկալենք, հիմա աս դուշս առնեմ, լավ լվացիմ, երթամ դուն, հանկստանամ, հետո ահոթեմ, օրինակի համար, գիտեք, միշտ վերջվագը ցկենք։ Եթե որ հոգնած ենք, տարաբած ենք, խանկարված ենք, ասենք, ուֆ, ասենք, դուն երթամ, դուշս առնեմ, մեմը հանկստանամ, մեմը նստիմ սբե, հետո ահոթեմ, չէ՞։ Գլա չէ՞ ցեզի, գծրակրենք, հավատացյալներուն մասին է խոսքս, գծրակրենք, որ հետո ունենք։ Երբ որ դու շատ կարնես գերտաս գնստիս հանկիս կնես, քունդ գուկա, ոչ թե գաղոտես, անչափ հոգնածես որ։ Ուրեմն ամենից անանգ ենք, ուրեմն խնդիրը հատիկա է որ եղբայրներ, Աստված հիմա գուզե հետը դլալ։ Մի ես էլ քիչ հետո։ Ինչ որ գբադահի քեզի նպատակ կա Աստուծո կողմեն, գիտեք այդ նպատակ ինչ է, որ դուն հիմա ներկան լեցվիս կրակով։ Եղբայրներ, քույրեր, ճշմարտություն գսեմ ցեզի, եւ ասիկա մեծ քախնի է որ շատ մի քանի ժամվա ընթացքին է որ հասկացա այս բանը, մի քանի ժամանակ ընթացքից վերջերս։ Իմ գարձիկս ասի որ եթե անունեմ, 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 հասանք։ Հերաստի հերոստերսան մեր ծրակիրները ասրին, անրին, հոգնեցան, չարչարվեցան, ասպերին, ամպերին, կամերաներին, գանանչը դրին, գաբույտը դրին, ինչ երրին, ըհ, եղավ, ինչ լավ եղավ լույսերը, հիմա հասանք մուրազնից, ասված է, ոչ, մուրազդ անիգա չէր, մուրազդ հիմա է քո իր ներկայություն ինձ հետ։ Նպատակդ միտներ հերուն, հիմա իմ հետս ապրիր, որ գարենաս, ինչ որ պիտի շնես, շիտակ շնել։
Քանի որ մենք բոլորս կամ չված ենք մեր աբական շնելու, բայց մեր աբական չէ մեր նպատակը։ Մեր նպատակը հիմանը։ Գասկնակ ինչ կվադայի, քու ասվարգյան դիրոջ ներկայությունը գաբրիս կամ ճեսաբրեր։ Ասվարգյան դիրոջ ներկայությունը գաբրիս կամ ճեսաբրեր։ Եթե գաբրիս իր նպատակին մեջն ես, հասեր ես մորազիտ։ Գասկնակ։ Եվ եթե չես աբրիր, ուրեմն ինչ կսպասես, մորազիտ ասիր։ Նպատակի դասիր, որպեսի ինչ որ կբադայի քեզի, որպեսի քալես ազդո հետ։ Հասկացաք այս առաջին գետը, այս առաջին գետը պետք է հասկանանք, հավատքի պետք կապ չի գա, հասկանալու է, մի հավատակ, միան հասկացեք, ամեն, հասկացանք, չէ, գրնակ բացատրել մեկում անի գա, շապտվա մեջ մեկում բացատրեք, բարձ ձև է, օլդու, հալելույա վիճակ, երկրորդ գետը, հոն հասնելու համար, Աստված քինը վճարեց։ Նայեցեք այս Սամոսին վերջավորությունը, երբ որ գսե 13-րդ համարը, որբես որովհետև գսե իմ անձս մահվնե ազատեցիր, ոտքերս ալ անգում է, չես ազատեր։ Աստված մեր կյանքը ուրտեղ են ազատեր է։ Ուրտեղ են ազատեր է։ Մահից, անգումից, ուր է անիկա։ Ինչ են ազատեց մեզի Աստված։ Թատաբարդութեն, թատաբարդութենեն, դժողքեն։ Ինչպես ազատեց խավարից, ինչպես ազատեց խանկավայց կանքեն մեզ ազատեց, այո, ինչպես ազատեց Հիսուսի խաչելությունով, իր միածին որդին քինը վճարեց, որ տուն կատարյալ Սուրբ Օգի կրակի մեջ ապրես հիմա։ Գրնակ երբ ասոր պիտի հավատակ իշտ է, հիմա հավատքը սկսավ, հիմա հավատքը պիտի շարժես, հիմա հավատքը պիտի ծնես, քանի որ իմ դեր Աստվածս իր միածին որդին խաչեց իմ մեղքերուս համար, հարություն արավ իմ փրկությանս համար, երկինքը կբարի խոսե ինձ համար, Սուրբ Օգին ղրկած է իմ մեջս, օրմը պիտի գա, ինձ պիտի աստեղ են տանի, ուրեմն ես հիմա իր մոմ պիտի լեցվիմ։ Հալելույա։ Եթե այդ բանը չմտածես, որ Աստված քինը վճարեց, առաջին գետը չես կնապան մնել։ Գմտածեք դուք ասիկա օրվա մեջ քանի անգամ գմտածեք Հիսուսի խաչին մասին, Հիսուսի զորության մասին քանի անգամ գմտածեք օրվա մեջ, ոչ թե անչափ աշխարհը մեզի գլլածե, որ ժամանակ չունենք Հիսուսի մասին մտածելու։ Եղբայրներ, դու գուզես հաղթություն ապրել, գուզես կրակով լեցվել, գուզես կյանքի մեջ խաղաղություն, սեր և ուրախություն ունենալ, գուզես հավասարակշռված հաջող կյանք ունենալ, գուզես, ով չուզեր, ուզենք։ Ուրեմն այս առաջին բանալին կործածե, երկրորդ բանալին ալ սկսիր կործածելու։ Քրիստոս քինը վճարեց, որ տուն այսօր իր հետ քալես ամեն վարգյան։ Ամեն։ Հիմա գիտեք ինչու Հիսուս խաչելավ։ Այդ հավատացյալները որ գսեն, ես կհավատամ, որ Հիսուս խաչվեցավ ինձ համար։ Է, հետո։ Հետո։ Հիմա ինչպես կապրիս։ Հիմա լավ չէ, հիմա չէ, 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 եղբայրս, քույրս, մեկ բան ասեմ քեզի, քրիստոնյա հավատքը լավ չէ սորված, դու քեզ սորվեցնեմ, քրիստոնյա հավատքը անի է, որ Հիսուսի խաչը ելնելուն և խարության համար կհավատաս, ասել է, որ քու ներգատ կապված է հորը հետ, քու ներգատ կապված է հորը հետ, և եթե իմ ներգաս կապված է հորը հետ, քեզի գրնամ ասել, բադեր գրնամ ճզմել։ Բայց եթե հատո չեմ հավատար, հազիվ բատ կտեսնեմ կպախիմ։ Չէ, բամը գտեսնենք կպախինք, աս համար Սամոսները, Սամոսը մեզ պիտ սորվեցնեն։ Երորդ բանը, որ քեզի գուզեմ ասել, երբ որ կհասկնաս, որ ազդու նպատակադի է, որ թուն քու ներգատ ապրիս իր հետ, և երբ որ կհավատաս, որ Հիսուս քինը վճարեց խաչին վրա, երորդ բանը պիտի ասե, ինչպես այս Սամոսը մեզի գսորվեցնե, ուրեմն գսե, ով Աստված, 12-րդ համարը, ով Աստված, քեզի հետ ունեցած ուխտս պիտի գադարեմ, քեզի շնորհակալության զոհ պիտի մատուցանեմ։ Ինչ պիտի դնե եղերաս մարդը, Դավիթ մարգարեն, իր պաշինը պիտի դնե, իր ուխտը պիտի գադարեմ, իր հորը հետ, իր ազզո հետ, և իր զոհապերությունը, իր պարապանությունը, իր կողոնակ շնորհակալության զոհը աղոտքը պիտի գադարեմ։ Մեկ խոսքով երրորդ բանարին գիտեք ինչ է, սիրել Աստծո։ Եթե գիտես Աստված ինչ հրավ քեզի համար, անոր փոխարեն պիտի սիրես զինքը։ Եվ ինչպես կսիրեմ զինքը, իմ բաժինը սնելով։ Հնազանդություն, ինչու պետք է հնազանդենք մենք Աստծո։ Քանի որ իր սերը մեզ փաստեց, մենք ալ ինչ գնենք,
Անորդ իմաց, ինչու մեկը պետք է ապաշխարի, քանի որ հասկացավ առաջին երկու գետերը, անորդ իմաց ինչ պիտնե, իր սիրո, պիտի հանազանդի, ինչ պիտի հանցնե իր սերը, քանի որ գսիրեմ դեր, հետոդ կուզեմ մլալ, ով գա այսօր մեկումը գսիրեմ, եվ գսես քեզի չեմ ուզեր դեսնել, ով գա, եթե մենք Հիսուսը գսիրենք, իր հետ բիդլանք, եթե Հիսուսին հասկացար, որ քեզի համար քինդդ վճարեց, քո մեղքերդ վճարեց խաչին վրա եւ հարություն արավ, ուրեմն անորդ իմաց պատասխան ունիս դալի, եւ այդ պատասխանը ես իմ բաժինս պիտնեմ, իմ ուխտս պիտի կատարեմ քեզի հետ, պիտի ստորագրեմ քեզի հետ կոնտրա, ադի ապաշխարություն, հա, Աստծո հետ կոնտրա կստացեմ, ես իմ բաժինս կստորագրեմ, հալելույա, իմ բաժինս պիտնեմ ես քեզի, ես իմ նվիրումս պիտի դամ քեզի, նվիրվիլս ներողություն պիտի դամ քեզի, որ ադի գլա աբաշխարությունով, ադի գլա մգրդությունով, ադի գլա զոհապերությունով, ադի գլա հանցնվելով, ադի գլա հնազանդելով, ադի գլա սուրբ կյանք ունենալով, այս բոլորը մենք կնենք, քանի որ մենք կսիրենք Հիսուսը։ Անցյալ օրը երդասատներով կացեր էին, գիշեք 15 օր առաջ, մի հատ աղջիկ մենք կխոսեի մեր երդասատները մեն, որ միշտ բզդիկության իրեն ամեն դարի կտեսնամ, եւ խոսակցության մեջ մգրդության մասին կխոսեինք, ասանք անի գա մգրդվեցավ, անի մգրդվեցավ, մյուս ընկերուինս ա, որ ինք չի մգրդվեցավ, Ե, ըսի, դու նոսի Հիսուսը գսիրես, ինչպես չես մգրդված, չէ, պատրաստ չեմ, թերաս չի, ժեմ, եսի նայր, կուրողս մի օգնեսի, մեկ հարցում մի դարձնեմ, Հիսուսը գսիրես կամ չես սիրել, այո, ուրեմն ըսի, մի անգամ ինգեցավ, ըսավ ուրիշ պան պետ չի գասի, Հիսուսը գսիրես, հետ ու գուզես ընլալ, իրեն գուզես հանցնել կյանքըդ, գուզես իրեն ուխտդ նորոգել ամեն օր, գուզես իր հետևը ներթալ, եթե գսիրես, այո, եթե չես սիրել, ոչ, ամեն, Եղբայրներ, քույրեր, ասի է, գսե, ես ալ գսե, իմ ուխտս պիտի կատարեմ, իմ ամենագալ դիրոջ արչև, որ քինը վճարեց, որ ինձ համար ինչեր արավ, որ այսօր ներգաս կուզելեցնել, ես ալ իմ բաժինս պիտնեմ իրեն։ Դա հասկանանք, ինչու պետք է հնազանդենք, ինչու պետք է քալենք դիրոջ ճամփուն մեջ, ինչու է գեղեցի պետք է քանք, ինչու պետք է փարապանենք, ինչու պետք է ծարայենք, ինչու պետք է ասենք, ինչու պետք, քանի որ գսիրենք։ Ոստեղ սիրահարներ կան։ Հիսուսի սիրահարներ կան ոստեղ։ Հալ Հիսուսի, այո Հիսուսի, եւ իսկ որ Հիսուսի սիրենք, այնն իր խոսքերն առնելու գսկսինք, դոնք ասել է սիրելու գսկսինք, ասի գանցնական բաներ խոսքեր իմ կրոջս, եղբայրներ, քույրեր, քանի որ դերը ինձ աշճապ բաներ հրավ, ես ալի մուխտս պիտ կատարեմ քեզի դեր, ասոր գսեն գիժ մարդիկներ, ասոր գսեն խենտ մարդիկներ, կոնտրա գնեն Աստծո հետ, անորմալ երգինքը մեզի գսե, սուպկիրքը մեզի գսե, երգինքը գպացվի թուրերը այդ մարդկանց, որ քաչ են, քաչ ադի որ ոչ թե քաչ են, դիրոջ թիմաց ամեն ինչ ալ գնենք, ասի գա գսե, հա, ինք կարտացինք Աստծո հուսամ, ով ասված քեզի ունեցած ուխտս պիտի գադարեմ, քեզի շնորհակալության զոհ պիտի մատուցանեմ, գրնաս ասել տուն ադի գա հիմա դիրոջ, ես քեզի պիտի գադարեմ իմ ուխտս, իմ նվիրումս քեզի պիտնեմ, իմ հանցնվիլս քեզի պիտնեմ, քո խոսքերդ պիտի հնազանդեմ, դու ինչ գսես ադի գա պիտի ասեմ, ես պատրաստ եմ անելու քեզի, առաջին հարցը հոն է, առաջին հարցումը իրար հարցնենք հոն է, ոչ թե գրնամ կամ չեմ գրնար, եթե գրնաս, եթե գուզես, դերը պիտի դա որ ընլաս, բայց եթե չես ուզեր, մի ես էր չեմ գրնար, ամեն ինչ կարող եմ Հիսուսով, հասկնակ խենթությունը միջև ուր բիդերթա, ամեն ինչ կարող եմ Հիսուսով, չեմ գրնաս, ես ասպանը չեմ գնա, դեր ես քեզի համար ուխտ պիտի ունեմ, եղբայրներ, քույրեր, գխնդրեմ ձեզ մի, որոշեցեք դիրոջ ուխտ ունել ամեն օր, նորոգեցեք ձեր ուխտը, հանցնվեցեք, քիչմը, քանի որ գսիրեք Հիսուսի ձեր անձերեն քիչմը ավելի մոտեցեք իրեն, հաղթության բանալիներն են, գիտեք շատեր այս բանալիներուն մեջտեղները գեցած են, գհավատան գանի անալ գիտենք, անալ գիտենք, բայց հոնգը գնա, մյուս հանգրվանը պետք է անցնենք, մյուս հանգրվանը պետք է անցնենք, մյուս հանգրվանը պետք է անցնենք, որ հաղթությունը տեսնես կյանքիդ մեջ, դուք գհավատակ, որ Հիսուս հաղթություն գտա, գհավատակ, որ Հիսուս խաղաղությունով գլեցնե մարդկանց, գհավատակ, որ Հիսուս գսե գադարյալ ուրախությունով գլեցնե մարդկանց, ամեն, գհավատակ, որ Հիսուս ձեզմով մեծ քորձեր պիտի ունենա, գհավատակ, որ Սուրբ Օգին ձեր մեջ պիտի այրի, պիտի գրա, պիտի երա ներողություն, գհավատակ, ուխտը դրե, քո բաժինը դրե, Աստված հրավ իր բաժինը, քինը վճարեց ինքը, շարունակենք, երբ որ կշարունակենք, նայեցեք ինչ կսա այս համարը, Աստծո համարը ինձ շատ կհետաքրքրե և շատ կհուզե, իմ թափառական բդդիլս համրեցիր դեր, արցունքներս քու դիգիտ մեջ թրիր, միթե անոնք քու կրքիտ մեջ կրված չեն, ինչս էլ կուզես, եթե մենք Աստուծմով քալելու կսկսենք, ես ձեզ ասեմ, ձեր ամեն մեկ ցավը Աստված իր վրա կառնի,
Ձեր ամեկ արցունքները, որ դուք արցունք դրեր եք, սրդի մեջ կամ աչքի մեջ, աչքով, դուրս են կամ ներքին, Աստված այդ բոլորը մեկ-մեկ կհոգա։ Եղբայրս, քույրս, եթե կյանքդ Աստծո իրական հանցներես, մի մտահոգվիր։ Հանգստացիր, քո ցավերդ ինքը գիտե եւ այդ ցավերուտ մեջ քեզ գարաճնորդի։ Գսե իմ արցունքներս դուն համրեցիր։ Իմ ամեն մեկ քայլերս գսե համրեցիր, ինչս էլ համրեցիր։ Ասել է որ ոչ թե 15 հատ ըրիր գսե, այլ ամեն ադեն որ վիճակի մեջ են գանցնից որ քո սիրտդ կցավցնի Աստվածալ հետը այդ վարյան։ Ինչ քեղեցիկ խոսք ասի գա։ Գիտեք որ չափ քաչալերի իմ խոսքի ինձի, որ Աստված իմ ցավերս գիտե։ Եվ գահսկնա ինձի։ Ա, բարեկամները չեն հասկանար, ընկերները չեն հասկանար, նույնիսկ եկեղեցի մարդիկ քեզ չեն հասկանար, բայց Աստված գահսկնա ամեն մեկ ներքից ցավդ, գսե ես համրեր եմ, ես այդիկա իմ քրքիս մեջ քրած եմ, հալելույա, հալելույա, գրնակ Երևագահել ինչի, իմ քրքիս մեջ քրած եմ ամեն մեկ արցունքդ, իր զավակին արցունքը դերը հոգ կտանի, իր զավակին ցավը դերը կգրե, իր զավակին պրոբլեմները դերը գարաճնորդի։ Մի կարծեք, որ Աստված ձեզ հոսք ցկած է, ինքը վեր հանգիս կեցերը, հադե քնացավ իր եգուր սիրեմ, այդպես չի Աստված, Աստված քեզի հետ գարաճնորդի, քեզի հետ կկալե, քանի որ դուն քո ուխտը դրած ես իրեն հետ, քանի որ դուն հանցնվես, ամեն օր կհանցնվես դիրոջ, Աստված ալ ամեն օր ուխտ կնե քեզի հետ քալելու համար։ Եղբայրս, քույրս, քաչասիրտ եղիր, քաչալերվե այսօր, Աստված քեզի մորթա չէ։ Քաչալերվե, Աստված քեզի մեկ կողմ նետա չէ, քո արցունքներդ, քո ցավոտ, քո մտահոգություն գիտե միայն իր հետ քալե։ Ամեն վարգան ուխտդ նորոք է, որ սրբանան։ Գիտեք, շատ անգամ մեր պատճառով է, որ մենք կուլանք, չէ՞, համաձայն եք, չէ՞ դες, դերը գսե անոր մեջ, նույնիսկ եթե հանցավոր ես դու, քեզի չեմ ծկեր, նորեն գուկ համ հետդ, միայն շտկե, ինձ հետ քալե։ Նպատակը ինչ էր քիչ առաջ ասի, որ ներգան ինչ ենք, մորցակ արդեն, որ ներգան դիրոջ ներգայության մեջ պատ, որ ներգան դիրոջ լեցունության մեջ կալենք, վերջը չէ, հիմա, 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 եթե դուն իր մով կգալես, հիմա, եթե գսկաս իր ներգործությունը, քու հետդ համերաշխություն գա, եթե քու եւ իր միջեւ ոչ մեկ արգելք կա հիմա, ասել է որ նպատակիդ մեջ ես։ Իսկ եթե արգելք կա, խնդրեմ, եղբայրս, քույրս, շատ շուտ այդ արգելը վերացուր հիմա։ Մեջ քիչ էլ չէ, հիմա։ Դերը գսիրեմ ես, դերը գուզի շրջապատել մեզ, ասի հինգերորդը գհասկնա զիս եւ գարաճնորդե զիս իմ դերս, հալելույա, փառքը լա իմ դիրոջս, ես երբեք մինակ չեմ, նայցի քանի անգամ գսե մարդ ինչ կրնա անել ինձի, ես մինակ չեմ, ես մինակ չեմ, ես չեմ վախտար, ես մինակ չեմ, ես մինակ չեմ, ես չեմ վախտար, դերը զիս գարաճնորդե, իմ արցունքներս գհասկնա, իմ մտահոգություններս գհասկնա։ Երիկ մարդի գմանանք մեր հայերը, գծծունենք, որ մենք զորավոր ենք, մենք չենք գիրեր լալ, մենք ամեն քաչենք, գնենք, բայց ներս են գուլանգալ, գճարճարվինգալ, գդարաբինգալ, ցեզ ասեմ, եղբայրներ, ցեզի է խոսքս, որ Աստված քու ներսդ, քու ցավերդ կուզե բռնել, հորմ, իրական հորմը նման, աշխարհային հորմը նման չէ, աշխարհային հորերը, հայրերը շատերը լավ են, շատերն էլ գեսկես են, բայց երկնայինը կրնաս վստահ իրադոր։ Նայեցեք, երբ որ գգարտանք այս Սաղմոսը, գտեսնակ, որ այս Սաղմոսի մեջ շատ խիստ հակառակություն դեր կան։ Այս Սաղմոսը եղբայրներ, քույրեր, գխոսի հակառակություններու մասին։ Երբ որ գսե, որ իմ թշնամիները սկսե, իմ թեմս կուքան, շատ են, ինձի գրիվ գնեն, ինձի գինացնեն, ինձի կչարչարեն, ինձի կխանքարեն, ինձի կքողնան, այսպես բաներ գսե, չէ՞, համարը, կարտացինք, կարտացիք, չէ՞, մինակը չէ՞ կարտացողը, տեսակ, որ մեջը նույն բաները կրված է։ Ինչս էլ գուզե մեզի այս համարները։ Եվ որ թշնամիներու մասին գխոսի, մենք առակ մը գմտածենք մարդկային թշնամիներու մասին։ Հագոբը, Սակոն, Բադվերին, Մյուսը ինձ ասոր, ավ ինձ անոր, ավ իմ թշնամիս է, հետ, վալա, աս ինչը, ան ինչը, ան ինչը, թշնամիներ միան մարդը չէ։ Սուպքիրկը մեզ եկսեմ, մեր բադերազմը թշնամիներու, մարդկային բադերազմ չեն։ Երբ որ թշնամի մասին գխոսի, ոստեղ մի քանի գետի մասին գխոսի, առաջինը, երբ որ գսե թշնամի մասին, երբ որ գխոսի, առաջին մեծ թշնամի մասին է խոսքը։ Ո՞վ է մեծ թշնամին։ Չմորնակ, հա, չեզի բան ասեմ, թշնամի ունիք։ Երկրորդ մասը, որ գխոսի, երբ որ թշնամի երկրորդ իմաստը որ գուզի, մարդերն են, մարդիկ կան այսօր, որ սատանան գործածե, որ մեզի ցավցնեն, չէ՞,
Martik, yegrot. Yerortu vicakner. Me ankam en vicak mı gırlak kulohit gızarne. Vicak mı, pam mı gıbadahi. Çe? Çuzat panat. Adi tışnamide, yerort. İsk çorort tışnamid kum ehkide. Kum ehkid patçarov, mehkıt kezi tışnamutyun gıne. Mehkıt kezi gıhalaze, mehkıt kezi gıtsafsene, mehkıt kezi gıtcızme, mehkıt vor baheres, vor hostovana, çes anşuştu. Այն մեղքը, որ բահված մեղքը, այդ մեղքը քեզ բիդի ջզմե, բիդի հարցագի, բիդի հալածի քեզ։ Հիմա ինչ գսա աստեղը։ Այս սաղմոսը գսել գուզե, որ եղբայրներ քուրեր, եթե գուզեք հաղթություն ապրիլ, լման սեր, լման խաղաղություն, լման իմաստություն, լման ճշմարտություն, եթե գուզեք ապրիլ, քիցած եղեք, որ աս աշխարհին մեջ միշտ հալածանքի մեջ եք։ Մի քարի մի սեր աման փամը եղավ ինձի աման ուրդեղեն եղավաս խնդիրը չլարաս խնդիրը գխանկարվինք փամը գլա աման չեղավ չեղավ հետո ուղի գա վերջանա ուրիշ փամ աման չեղավ եղբայրներ քուրի աս աշխարհը միշտ հալածանք գրիվի մեջ է պատերազմի մեջ է գուտիմածը ասի պետք է լավ գիտնանք գիտեք մեր հայերը սկսենք մի ան առողջությունը լա աստուծո մի ան առողջություն գուզենք առողջությունը կարևոր չէ Şadır garzım mi an aruç çocuğun Allah amen inç kılla. Vurç aruç çocuğunu yegav hedo. Yete aruç çocuğum et hivam tutçun yegav hedo inç yegav. Gaz kınak vur yapanır kuyrer ne bada gehos. Mezik uzet tıtnel aş sağ mosa. Asiga kanırat hingerot panaline. Hingerot panaline adi gay vur tüm betke haz kınas vur asa şkari meç mişt halazank ga. Mi pahir halazanken. Mi pahir gyankit meç vur lav gyankunenas. No. Hisus esa vur çiga. Եվ եթե դու լավ ցանկ կփնդրես, քիցած եղի որ պիտի ցախողիս։ Եթե խաղաղ ցանկ կփնդրես, պիտի ցախողիս։ Համերաշ ցանկ կփնդրես, պիտի ցախողիս քուներ գատ դերն է։ Քուներ գատ ծիրոջ այդ մինակ հարաբերությունն է։ Եթե դու կգարձես որ քո հաջողությունը քո ցանկը դե, քո հաջողությունները դեն, քո դրամը դե, քո ընտանիքը դե, քո ասինչը դե, քո անինչը դե, պիտի ցախողիս, քանի որ միշտ հալածանք գա։ Թուղթ ունենաս եւ դուն ունենաս եւ կորձ ունենաս նորեն հալածանք պիտի ունենաս Երեխաներ ունենաս որ քեզի շատ սիրեն նորեն հալածանք պիտի ունենաս քու ընտանիքդ բոլորը կամ Ֆրանսա թուղթ ունենան մեծ բալադ ունենաս նորեն հալածանք պիտի ունենաս մի փնդրեր անպայման լուծումը փնդրե դերը Քանի որ հալածանք միշտ կա Գասկնակ աս 5-րդ բանալին որ պետք է հասկանանք եթե չի հասկանաս որ հալածանք ունիս եւ միշտ փնդրես լուծումներ քու հարցիդ միշտ պիտի ցախողիս քանի որ պիտի վազես պիտի վազես պիտի հոգնես պիտի վազես պիտի վազես պիտի հոգնես պիտի տշկոհիս պիտի դխրիս պիտի հուսահատիս Հիշենք մեմը բանալիները որ մեմը դեստենք ինչ եղերը Արաջին բանալին եկեք միասին գարտանք 3 4 Զորսի աստուծո հետ կալեմ երկրորդ Աստված քինը վճարեց երրորդ անոր փոխարեն կսիրեմ զինք 4 Գհասկնա զիս եւ գարաչնորթե զիստ իմ դերս 5-րդ բանալին հագարագությունները խիստ են աս աշխարհի մեջ 6-րդ բանալին ասեմ Քանի որ թերչի վերջացավ Քանի եթե հոս մնամ ամենն տշկող մարդենք մենք 6-րդը եւ 7-րդը գա 6-րդը նայեցեք ինչ կսե 10-րդ համարը Աստուծմով չէ 9-րդ համարը Երբ քեզի կան չեմ, ետ բիդի թարնան իմ տշնամիներս։ Երբ քեզի կան չեմ, իմ տշնամիներս ետ բիդի թարնան, բիդի փախին, բիդի երտան։ 7-րդ, 6-րդ ներորջուն բանալին, 7-րդը չէ, 6-րդ։ 6-րդ բանալին փամը գորոշեմ։ Եթե որ գտեսնեք այս խնդիրները ցես խեղտեն, խնդիրները ցես շրջապատեն, գտեսնեք որ աս աշխարհը խիստ է, գտեսնեք որ հարցակումները խիստ է, գտեսնեք որ ամեն գոմեն դարաբանքի մեջ եք, փամը պիտի որոշես, պիտի որոշես հրճագել։ Ինչ պիտի հրճագես, որ Աստված քեզի հետ է։ Որ ես Աստված ունիմ, որ ես ճշմարի դեր ունիմ, որ ես Հիսուսով իմ Գյանքս մեկ կոմ թրված չէ ես մորցված չեմ իմ արցունքներս մեկ կոմ թրված չէ ես պիտի հրճագեմ որ ես Աստված ունիմ Եղբայրներ քուրեր եթե այս բանալին չկործածես մեռար մեռանք բոլորս այս բանալին գսե որ ես Աստված ունիմ երբ որ գորոշեմ հրճագել գիտեք ինչ է հրճագել
Երբ որ ես կորոշեմ պերանը սպանալ եւ ասել որ այնպես չէ, այսպես է, արդեն հոն գսկսի քու հաղթությունդ։ Ամեն։ Ես հրճակ կորոշեմ հրճակել։ Գիտեք, շատ կարեւոր է որոշելը։ Ինչու՞, գիտեք, քանի որ շատերս չենք որոշել։ Օրինակի համար, միտի աղոթենք, մեկ կդոր աղոթելու գսկսենք։ Եկեղեցի միտի կանք, մեկ կդոր եկեղեցի ուկանք։ Սուպկիկ միտ պանանք, մեկ կդոր սուպկիկ կպանանք։ Դերը գսե մեյ մգեցիր։ Մեյ մգեցիր։ Մեյ մսե ինչու՞ պիտի անեմ։ Ինչու՞ եկեղեցի ուկամ։ Ինչու՞ պիտի պարապանեմ Աստված։ Ինչու՞ պիտի սուպկիրկս կարդամ։ Ինչու՞ ես պետք է հրճակեմ խնդրին առջևը։ Երբ որ խնդիրը ուկա, ինչու՞ մեյ մը պիտի գնաս։ Եվ մտածես, ինչու՞ այս 5 վերի գեդերը հիշելու համար։ Գահասկնակ, որոշել հրճակել ասել է գնալ մեմը եւ որոշում առնել աս։ Հիմա ես ասիպիդենեմ, ասիպիդենեմ, ասիպիդենեմ։ Հրճակել կգնաս եւ ճշմարտությունը կբորաս։ Համարը գսե ես գանչեցի գսե, երբ որ գանչեցի տշնամիներս փախան, երբ որ կբորամ, երբ որ կհրճակեմ, երբ որ ճշմարտությունը գսեմ, տշնամին գինա։ Բայց պիտի որոշես։ Օտոմատիկ չէ։ Անորամենով շատ մահավադացյալներ խնդիրին արչև միշտ նույն վիճակը ունին։ Խնդիրներուն արչև միշտ գուլան։ Խնդիրներուն արչև միշտ նույն աղոտները գնեն։ Ողորմիա, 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 ողորմիա։ Հասկացանք հիմա փամմը։ Ողորմեցի քեզի, հիմա ինչ պիտնես։ Հիմա քեզի ես վերգինքեն սուրբ արդեն գասին չէ, որ Հիսուս իր բաժինը վրա ողորմեց, արույնը տապեց։ Հետո։ Հետո։ Գվորոշեմ, որ ես այս հագարագության արչև ես իմ թիրքս պիտի փոխեմ։ Թիրք փոխել գիտեք ինչ ասել է։ Թիրք փոխել։ Ես պիտի չի հագաստեմ հարցին մարդկային ձևով, ես պիտի չի բադերազմիմ մարդկային ձևով, ես պիտի որոշեմ ուրիշ բան անել։ Առաջին գետն է որոշել ուրիշ բան անել։ Եվ որ դուք ձովեզեր կերտակ լողալու, եւ երբ որ դակ է դուրսը, Եվ եթե որ գնես ամեն մարդ գողան, ալիքը լավ է, ձովը լավ է, ինչ լավ է, գուկաս առաջին բանը ինչ գնես։ Չէ, չես լողանար։ Գվորոշես հակուստը տանել եւ մայո հագնել, չէ։ Գսես որ օդը լավ է, հա դե նայն, հա դե հանվին, հա օդը լավ է այսօր։ Գվորոշեմ հանվիլ, չէ։ Գրնամ ճուրը մտնել այդպես։ Բա շատ երգ ման, գմնա, բայց նորմալ ադիկա չէ, նորմալը ինչ է։ Որոշել։ Գամ դունեն գվորոշես այսօր ձով երտամ, օդը դակ է, լողանամ։ Եվ հետդ կդանիս քու բզդիկ պայսագդ, քու քորքդ, քու քրեմդ, աղջիկներուն համար որ բրոնզե լան, քույներն ինքը գեղեցկանա։ Հա, ակնոցը, սև ակնոցը անյալ գտնենք որ, հա, բալա, մայոն որ մեկը հակնիմ, գարմինը ոչ թե ջերմագը, այսպեսը ոչ թե այսպեսը։ Հա, այդպես հարցում եմ, գվորոշենք, կգենանք եւ ընդրություններ գնենք, ինչու՞, քանի որ ձով պիտի երթանք։ Քանի որ մտկերնից մեջ փամը գա։ Ուրեմն երբ որ խնդիրի առջևն ես, մեյմը պիտի գնաս որոշես, ինչ անեմ հիմա։ Ինչ անեմ լավ գլա այս հարցին մեջ։ Հոսե որ գինանք, հոսե որ այդ որոշումի ժամանակը չենք տար, եւ արագ մինչ գնենք, կգադարենք ինչ որ մտկերնից կա, կամ մարդկայինով Պերանից աուտոդ փամը գել է, կամ սխալ մտածում մը գնենք, կամ սխալ կորձ մը գնենք, հետո որ մարդը գսի, ինչ ուրիր, չի գրծած իմանալ։ Ինչու, քանի որ մեմը չի գեցար։ Մեմը պիտի գնաս խնդիրին առջև եւ թիրքդ պիտի որոշես։ Ես հաղթություն կուզեմ ապրիլ, կամ ցախողություն կուզեմ ապրիլ։ Հարց տվեք իրար։ Ես հաղթություն կուզեմ ապրիլ, կամ ցախողություն կուզեմ ապրիլ։ Այս սաղմոսը ինձի հաղթության բանալիները գուտա։ Եվ 6-րդ բանալին ադ է որ գսի, որոշե ինչ պիտի դնես։ Հաղթություն պիտի ապրիմ այս հարցին մեջ, երբ որ մարդիկ ինձ գճզմեն, երբ որ մարդիկ ինձ գահայուն, երբ որ մարդիկ ինձ ասկնեն, երբ որ մարդիկ ինձ անգնեն, ես ինչ թիրք պիտի բռնեմ հոն։ Որոշե մեմը, որոշե։ Մեմը հակիր զինվորական հակոստդ։ Զինվորը քախնի չի գրնարալալ։ Գամ զինվոր պատերազմի մեջ ես, գամալ փախած փախստական ես։ Աժան սեկրեներ կան, աժան սեկրեներ, գիտեք ինչ է գտ քախնի ոստիկանները, որ մեկը չգիտեր։ Օրը պատվելի մը իր երդեսարտի մեգումը գսե որ ախպեր ես ուր ես 3-4 շաբաթ եկի չեմ տեսներ մի ան ադեն ադեն գուկ ասասի ինչ կլա նայր մին կարոցիկին զինվորի մասին դուն պետք է զինվոր լաս դուն պետք է քաչասիր ազդու համար զինվոր լաս ախպերը գտարնա գսե պատվելի գսե ես քախնի ոստիկան եմ
Պատվելին գսի եղբայրը սկսի աստուծո բանակին մեջ քախնի ոստիկան չի գա կամ զինվոր ես կամ դուրս փախստական ես հասկնանք ինչ կպատահի մենք քախնի ոստիկաններ չենք դագեն դագեն կամ բահված բաներ ոչ որ ես վիճակիմ արջևն եմ թիմացինը պիտի ցցնեմ որ ես աստուծո զինվորն եմ պիտի հակնիմ զինվորական հակուստը եւ պիտի որոշեմ պատերազմիլ եւ հաղթություն գրել քանի որ իմ դերը սախտեց հասկնանք ինչ կպատահի վեցերորդը այդ որոշումի ժամանակ դալն է Եթե որ խնդիրնի մեջն եք, պիտի որոշես ես ինչ կուզեմ ապրիլ ասոր մեջ։ Եթե որ մարդկայինը կմտածես, կսես ասմարտը, ասոսավ ես ալիրեն ասպիտոս եմ։ Ասի մարդկայինը։ Անի հաղթություն պիտի բերեք եզի։ Քանի որ ազո խոսքին ամաց չէ։ Բայց եթե որ ազո եթե որ ես հաղթություն ապրիլ, պիտի որոշես մեմ ես ինչ ունեմ։ Չոպքիր գսե լեզու տարծուր։ Պատասխան դալեն առաջ։ Ինչ ասել ադի։ Մեի մգենալ եւ թիրքդ որոշի։ Ես ինչ թիրք կուզեմ ունենալ։ Եվ նայեցեք իղբայրներ քույրեր, եւ որ 6-րդ բանալին գունենանք, 7-րդ բանալին մեզի գսե որ երբ որ հրճակելու գսկսիս, պատերազմելու գսկսիս, երբ որ այդ թշնամին թեմ խոսելու գսկսիս, ուշադրություն ըրե ինչ կսես։ Իմ հավատքիս բառնագությունը ես պետք է քիտնամ, քանի որ հոգևոր պատերազմին ազո խոսքով պետք է պատերազմիս։ Երբ որ ճշտամի ինտիմացնես, երբ որ սատանային ինտիմացնես, վատ մարդած ինտիմացնես, երբ որ քու մեղքի ինտիմացնես, պիտի քիտնաս ազո խոսքով։ Պատերազմիլ։ Ուրեմն սուբ քիրքդ պետք է լավ քիտնաս։ Այն մարդիկը, որ իրենց աստվածաշունչը լավ չեն գիտեր, կամ չեն ուզեր հասկնալ, կամ չեն ուզեր սերդել, կամ ժամանակ չեն դար ազո խոսքը սերդել, ինչպես պիտի պատերազմիս։ Պետք է նայես այստեղ համարները գսի, ես շատ սիրեցի այստեղ քեզի գսի Աստուծմով պիտի կովեմ իր խոսքը, դիրոջմով պիտի կովեմ իր խոսքը։ Աստված գուզե որ մենք իր խոսքով բարձենանք։ Բարձենալը քիծակ։ Հա, ավելի լավ ծեվո աշուշտ։ Աստված գուզե իր խոսքով բարձենանք։ Պետք է քիտնանք այդ խոսքը, քանի որ հագարագություն կա, ազո խոսքն է որ պիտի դաս որ հաղթություն գրես։ Այս Սամոսը մեզի գսե, դու գուզես հաղթականը լալ, Աստված գուզե որ քո այսօրդ ներգան հիմա դասվարգան հաղթականը բիս, բայց պիտի քիտնաս սուրբ գիրքը, պիտի քիտնաս այդ խոսքը, պիտի քիտնաս այդ խոսքին մեջի զորությունը, որ գարենաս այդ խոսքով խոսիս, եւ որ այդ խոսքը չի բերիր հոն արդեն բարդությանը սկիզբն է։ Ինչ կսե սուրբ գիրքը քո այս վիճակի մեջ։ Օրինակ, մեկ հատ հարց դուրտուն քեզի։ Հիմա վիճակ մը գաբրիս, չէ՞։ Ինչ կսես սուրբ գիրքը։ Ինչ պիտնենք։ Այս վարգյան, ինչ կսես սուրբ գիրքը ինձ համար։ Աստված ինչ կսես ինձ համար։ Օրինակ, հիմա ինձ գսես, լավ լսես, ինչ կսեմ, որ ճիշտ ույնը ասես։ Ինձ ադի գսես հիմա։ Եթե ասեմ, չէ, ես գիտեմ արդեն, ահ, դու մի խոսես, ես գիտեմ արդեն վերջ ասա պատմությունը։ Ուրեմն դեր մեզի ամեն վարգյան հարց կուտա, գսես ինչ կսեմ ես քեզի։ Եվ պետք է որ մենք այդ վարգյան սուրբ գիրքը լավ իմանանք։ Գիտնանք սուրբ գիրքի խոսքերը, պետք է սննդավորվենք սուրբ գիրքով, որ սուրբ գիրքով պատերազմենք եւ հաղթությունները գրենք։ Շատ մարդիկ է որ խնդիր գլան, ոքան խնդիրն արժե միտեն, հալի բիդ աղոտենք հիմա։ Աղոտելու գսկսին, բայց ապեղ ծպեղ բաներ գսեն։ Այդ վիճակին համացայն աղոտք չի անի գա։ Եթե որ թուն թևի մտիմաց գպատերազմիս, թևը քիծակ որ մեկն է։ Եթե որ թևի մտիված գպատերազմիս եւ թևին գուզես վրմդել մեգումը մեջ, են, չես ասեր, ով դեր Աստված կխնդրեմ ես քեզ մե ինձի զորություն դուր, բարքեզի հալելույա ով դեր Աստված, հա ինձ ինչ կլաս, ինչ կլաս, օգնե ինձ, աստեւ աստեղեն դողերտա, թև ջան, հա դե ինչ կլա, քնա թև ջան, լավ կլա երտաս, ուրախ կլամ քեզ մե, հա դե քնա, հա դե քնա, հա դե։ Սուրբ գիրքը կսորվեցնեմ ես։ Բիդի սորվիս։ Այդ վիճակին մեջ ինչ պիտի պատերազմիս։ Եթե որ մեգում այդ խնդրեմ ունիս, պիտի երտաս թեմացը, պիտի քիտնաս որ դերը ինչ կսեն նախ քեզի այդ հարցը շտկելու համար։ Եթե որ խնդիրի մի արժևն ես, հիվանդություն մը գա օրինակ համար, եկած է քուրխուտ տապած է հիվանդությունը, պիտի քիտնաս ինչպես պիտի հրճակես այդ վարգյան։ Անոր համար շատ էր սխալ բաներ կստանան, քանի որ սխալ կխնդրեն գսես ու գիրքը։ Չեն գիտեր խնդրել։ Որտեղ են պիտի խնդրենք։ Դերը պիտի ծորվեցնե իր խոսքին, ուրեմն կհասկնաք որ պատերազմելու հաղթություն գրելու համար սուրբ գիրքը պետքություն ունիս։ Այո, ժողովներդ քեզ շատ կարևոր են, եկեղեցիկալը քեզ շատ կարևոր է, սուրբ գիրք կարդալ եւ սեդել քեզ շատ կարևոր է, ազո խոսքը մեջը մտնալ եւ հարցում դալու 4 կոմիներուտ հարց դուր ազո խոսքի մասին շատ կարևոր է, անոնք են որ քեզ հաղթություն պիտի տան, քանի որ քեզի պիտի հասկցնե պատերազմի ընթացքին, նույնիսկ եթե պատրաստվեցար, նույնիսկ եթե հակար այդ հակուստը զինվորական եւ ասիր ես զինվորական հակուստ ունեմ, բայց երկրի սուրբ ճունիս, կամ եթե զենք ճունիս, ինչպես պիտի հաղթես։ Եղբայրներ քույրեր հասկնանք ինչ կպատահի։ Հաղթությունը մեզի է,
հիմակվա համար Հիսուս քինը վճարեց Աստված մեզ գարաչնորդե մեր արցունքների ցերքերում մեջ գառնե եւ մեզի երկնային զորությունը գուտա որ մենք պատերազմինք այդ դարաբանկներուն մեջ փայից պետք է որ թիրքերնից որոշենք այսօր շատեր կան որ այս գեդերը գիտեք դերևս գիտեն գաս բոլորը ինչ որը սինորություն չսի բայց դերևս սխալ հատի է որ աս երկուքին միջև դեղ մգեցած ենք երկու փանալիներում մեջ Գիտեմ որ այդպես է, բայց ինչ ենեմ դեռ նայեր ինձ ինչերը սավատ մարդը չեմ գրնար ես առաջ երթալ այլևս։ Հոնգը գնանք։ Գամ հիվանդություն ունիմ դեռ չեմ գնար այդ փանանել, օփ հոնգեցերենք։ Աս խնդիրը գա դեռ չեմ գնար ադիգան, օփ գեցերենք։ Եթե ասի գա անեմ դեռ ինչպես պիտի լանդանիկս ինչպես պիտու դեռ անի ինչպես պիտու դեռ հոնգեցերենք։ Դեռ գսի չի։ Փանալիները դ փոխե։ Հանքրվանները դ փոխե։ Որ հաղթություն ապրիս, ասել է, այս վարգյան լեցում պիտի լաս դիրոճմով, այս վարգյան լեցում պիտի լաս, որ դերը քեզ մով մեծ գործեր ունի։ Մեր աբակային մասին չի խոսքը, ես չեմ սերցեզի, աբականիդ մի մտա հոգվիկ աբակային մասին։ Քու ներգա այդ մասին մտածե, այս վարգյան։ Յոթը հաղթություններ, յոթը բանալիներ հաղթություն տալու համար։ Հիմա հարցը քեզի է, գհավատաս ասոնց։ Գահավադաս այս խոսքերը որ դերը գուզե քեզ մով ունել գահավադաս որ դերը այս բաներ պիտի կործածի քո կյանքիդ մեջ ուր հասերես ի՞նչ բան քեզի գարկիլի որ ավելի նավիրվես որ ավելի դրվես որ ավելի հաղթություն ու թուն ապրես չի մոռնակ որ եկեղ աստծո աչքին առջև մեկ եկեղեցի կա մեկ տեսակ հավատացյալներ կան սուրբ ոգիով լեցված հավատացյալներ չի գա լսողներ եւ ծառայողներ որոնք կլսեն, որոնք կծարայեն։ Հա, անիգա այդ բաները գնե, թողնե, շատ լավ է, դեր օրտնե քեզ, դեր օրտնե քեզ, բայց ես չեմ ուներ։ Դու ի՞նչ ունես։ Մեկ մարմին է։ Եթե այդ մարմինի մեջ ենք, Սուրբ Օգին գառնե եւ մեզի հաղթություններ կտա։ Մի գնար դեղմը խորացի ադոր մեջ։ Փոխե բանալիներդ, որ ավելի թուրեր բացվին։ Ամեն։ Եղբայրներ քույրեր ասի իմ փապակս է ձեզ համար իմ նպատակս է ձեզ համար դողդերը իրական այդպես ընե որ մենք հասկնանք որ հաղթությունը մեզի է մի նայր աչիդ մի նայր ցախիդ մարդը ինչ է որ ինչ կրնա անել գսաս համար երկու անգամ մարմինը ինչ է մարդը ինչ է ինչ է վախտասկոտ սարկոզի ենք վախտակ դուք պիտի չի դա սարկոզին ասելու վախցերեք եւ խանկարվերեք գվախտակ որ ասենք թե ով ֆրանսեզի պիտի մերժե Մարդը ինչ է որ ինչ կրնա անել եղբայրս քույրս։ Գասկնակ նույներ գուդամ։ Մարդը ինչ է որ ինչ կրնա անել։ Դուն հաղթություն դերը կանչած է քեզ, եթե գհավատաս։ Պիտի դեսնես Աստծո պարկը։ Հիսուս կսեջ անոր ինձ հավատա։ Պիտի դեսնես Աստծո պարկը։ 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 Ասի հավատքլալեն շատ ավելի զորավոր է Աստծո փառքը տեսնել Եթե ներգայիդ մասին կմտածես փառքը Դեր մտեսակ արաքյալները մտա հոգվեցան իրենց ապակայի մասին Դեր մտեսած եք Օրմը մեկը խնդրեմ ուներ արաքյալի մեկը Դուրք կուզեին իր մե Դուրքը չես վճարած ամպոտ չի վճարեցիր արաքյալը թրամչուն Հիսուսին հետևին գերտա Հիսուսին եկավ ասավ ինչն ենք Հիսուս ջան դուրք չենք վճարած Հիսուս ասա մի մտահոգվիր Դու ինձ ես չէ հա կնա առաջին ցուգը առ բերանը բաց մեջ երկու հատ գավոսկի առ կնա վճարե հանկիստ այն օրվա դուրքնալ վճարեց հացերնինալ գերան է հիմա տարակյալը քիշերը չի քնանար Հիսուսի հետ բادرազմի չերթար թևեր չի վրընդեր մեծ կորձեր չներսելով որ վաղ ինչ պիտնեմ դուրքի տրամ չունիմ Այդ մարդը քիշերնալ բիդի չի գրնար լավ ապրիլ հաջորդ օրնալ լավ բիդի չի գրնար ապրիլ Գահսկնակ մի մտածեր վաղվա համար քո ներկատ հիմա Հիսուս կուզե որպեսի գսե Աստծո լույսին հետ գալես Հալելույա որ դուն Աստծո լույսին ես ասիկա հավատալիք բան է ասիկա չենք կնա շատ հասկանալ Ամեն Հա երկու բանի համար պիտի աղոտ կնեմ ցեզի եթե ուզեք երկու գոչ պիտնեմ առաջին գոչը եթե սրդի տպավ այս պատկամը Այդ պատասխանը, եթե չի դավ, ըստ հանկիստ աղոթեք ու մեջդ։ Բայց առաջին գոչը որ պիտնեմ,
Եթե հասկացար, որ այս պատգամին թիմած, դու ժամանակդ գործընծուցես։ Քո մտահոգվելովդ, քո ներգաճի պնդրելով, վաղվանի մասին մտածելով եւ մտահոգվելով, եթե ադոր մասին հասկացար, որ ժամանակ գործընծուներես, ես գուզես եւ գուզես դիրոջ ներողություն խնդրել ադոր համար, հիմա ադենն է։ Ես եկա գարտացի այս հարցը, այս Սամոս առաջին բանը, որ ներողություն խնդրեցի։ Դերս ես քանի անգամ ժամանակ գործընծուցել եմ վաղվային համար եւ մորսերեմ, որ հիմա գուզես լեցներ ինձի։ Առաջին բան, եթե աս գետին դիմաց գուզես ներողություն խնդրել, քեզ համար պիտաղոտեմ։ Երկրորդ կետը, եթե գուզես տունալ Դավիթին նման քու ուխտդ նորոգել եւ խորանալ շնորհակալության զոհողություններով դիրոջ առջև եւ զորանալ դիրոջ ներկայությունով եւ իր քորձերը ընելու համար սկսիս պատմել եւ երթալ իր քորձը, եթե գուզես այս բան անել, երկրորդ կոչը պիտնեմ եւ քեզ համար պիտաղոտեմ։ Երկու ուղություն, ներողության աղոթք եւ որոշման աղոթք, առանց նայելու թե ես ով եմ, այլ նայելու թե Տերը ինչ ճրա ինձ համար։ Ամեն, վալա, ով որ գուզե իրեն համար թող ոտքի էլ լրությամբ եւ պիտաղոտենք եւ պիտի հետեւինք այս աղոթքը, մյուսերը թող նստած մնան, ըստի բողական բան չի գա, ազատ սկանք, ես կուզեմ անպայման աղոթել ձեզի համար, քանի որ շատ մը թուրեր կապված են, շատ մը բանալիներ փագ են, թուրեր փագ են, քանի որ այս բանալիները չես կործածեր, ուրեմն եղբայրս քույրս որոշում արդ իրոջ արջև։ Գրտնեցեք իմ ետևես այս աղոթքը, Տեր Հիսուս, հասկացա, որ թուն կինը վճարեցիր, սուղ կինը վճարեցիր, որ ես սուրբոգի լեցությունը ապրիմ հիմա, որ ես հիմա իմ Աստուծուից առջև քալեմ երկնքի լույսով լուսավորված, ներեզիս Տեր, շատ անգամ աբակայով սպաղվեցա, մտահոգվեցա երկրորդական բաներով, քո առջևդ կուկամ ողորմ էի զիս Տեր, փառք կուտամ, որ թուն կընդունիս եւ անգեղծ սիրտը կտեսնես եւ կհատուցանես։ Ես ալ իմ գողքին Տեր, Դավիթի նման պիտի ասեմ քեզի, որ իմ ուխտս պիտի կատարեմ քու թագավորությանդ համար, պիտի պնդրեմ նախ քեզ եւ պիտի լեցվիմ Սուրբ Հոգիով եւ պատերազմի հագուստը հագնելով թեմ պիտի տնեմ բոլոր հարցագումներուն, Հիսուսի անունով գհավադամ, գհավադամ եւ գհավադամ։ Հալելույա, ծապտվեք դիրոջ եւ